ժողովուրդը իմաստուն է, շատ իմաստուն է, ամենաիմաստունն է, դրանում կասկած չկա։ Բայց ժողովրդին խաբել չի կարելի։ Ժողովրդից խաբեությամբ ձայն գողանալ չի կարելի ու դրան ես դեռ կանդրադառնամ։ Ես ստիպված եմ լինելու անդրադարձնել կամ պատասխանել բոլոր հնչած ելույթներին, հերթականությունը իմաստային չի։ Սկսենք պարոն Վարդանյանի նշածներից։ Պարոն Վարդանյան, իմ համար զարմանալի է, որ դուք այսպիսի կրվագներով արձագանքեցիք։ Լավ է արել մեր խմբակցությունը, չի մասնակցել սնդիկ փարթիների տարբեր։ Լավ է արել։ Մենք պատասխանատու ենք Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջև դրա համար, հաստատ ոչ ձեր։ Ինչքան հաճախ ուզում ա դուք կրկնեք, որ ԿՊ-ում արշալույսները խաղաղ են, գիշերները կրքոտ են եւ այլն, եւ այլն, դրանից իրականությունը չի փոխվում։ Բոլորս տեսնում ենք ինչ է կատարվում ձեր ֆրակցիայի եւ կուսակցության ներսում։ Վերադարձի իրավունքի մասով դուք լուրջ էիք ասում, որ մենք խաբում ենք մեր հայրենակիցներին։ Լավ չեք լսել երևի երրորդ նախագահի արձագանքը այդ հարցին։ Լավ չէիք լսում, երբ որ ես էի խոսում, որ դա որպես իրավունք պիտի շարունակի գոյություն ունենալ, որ առկա իրավիճակով դա տեղի ունենալ չի կարող։ Դա ասել է նախագահ Սարգսյանը։ Հիմա ինչի համար եք փորձում մանիպուլացնել, ընդ որում մանիպուլյացիա, որը մի քանի անգամ արվել է ու հակադարձվել է։ Ասում եմ, ոչ մեկին թույլ չեմ տա Արցախից բռնի տեղահանվածների վրա քաղաքական դիվիդենդ հավաքել։ Իհարկե, վշտի եւ դժբախտության վրա դիվիդենդ չի կարելի հավաքել։ Բայց Արցախի հանձնումը բնական աղետ չէր, է, որ տենց եղավ։ Ով էլ ելներ լինելու է։ Տենց չի։ Դա ունեցել է հստակ պատճառներ, հստակ նախադրյալներ, ու դուք ինձանից լավ դա գիտեք։ Հաջորդը, գիտեք, ով ասես սենյակում կարող էր դա շահարկել, բայց դուք փորձեք մտցնել այդ շահարկումը, որ նախագիծը իմպիչմենտի նախագծից, նախագծի հետ նույնն է։ Իմպիչմենտի նախագիծը կոնստրուկտիվ, դեստրուկտիվ կամ պոզիտիվ, նեգատիվ տարբեր ձևեր են անվանում։ Այնտեղ թեկնածու կա, այո, Դավիթ Համբարձումյանն է։ Հայտարարության մեջ որտեղից եք որոշել, որ պիտի դա գրած լինի։ Ընդ որում կարող է այսօր առաջի անգամ ես ասեցի, որ Դավիթ Համբարձումյանն է թեկնածու։ Կես տարի է դա պտտվում է։ Ասեմ ավելին, իմիջիայլոց ձեր թեկնածուի հետ կապված հետաքրքիր ինչ-որ տրամաբանություն կառուցեցիք։ Պատիվ ունեմ խմբակցությունը հայտարարեց, որ մենք նախաձեռնելու ենք, պատրաստ ենք միանալ, նախաձեռնել, ստորագրել իմպիչմենտի գործընթացի տակ։ Կոչ արեցինք մյուս քաղաքական ուժերին, խորհրդարանական եւ արտախորհրդարանական հետ ուղղությամբ քայլեր ձեռնարկել։ Ոչ մեկ դա չարեց։ Մենք վերցրեցինք մեր վրա պատասխանատվություն, առաջ քաշեցինք Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը, որը իմիջիայլոց այդ ճամբարներից, որ անդադար խոսում եք, նորից կրկնեմ, Մասիս համայնքը ամենաշատ իմ տեղեկություններով մեր հայրենակիցներ հյուրընկալած համայնքներից մեկն է առնվազն, եթե ոչ ամենամեծը։ Իսկ մենք խոսում ենք այն մարդու մասին, ով որ դրա անմիջական կազմակերպիչն ա եղել։ 20,000, շնորհակալություն։ Հիմա դուք ինչ որ տրամաբանություն եք կառուցում, եթե այդպես, ապա առաջնորդը ոչ, այս պահին որպես ժամանակավոր կառավարության ղեկավար մենք առաջարկում ենք Դավիթ Համբարձումյանի թեկնածությունը, որի գործառույթները այդ հայտարարության մեջ նշված են։ Մի խոսքով դուք ավելի լավ կարող եք ինձ արձագանքել, չգիտեմ ինչի այսպես արձագանքեցիք։ Ձեր առաջարկը չի ընդունվում վերնագրի փոփոխությամբ, պարոն Վարդանյան։ Ինչը նշանակ, ինչ որ ակնարկներ էիք անում եկամուտների եւ այլնի հետ կապված, հայտարարագրերը բացեք նայեք։ Ինչ վերաբերվում է ժողովրդավարություն չկար, արդեն չեմ հիշում ձեզանից որ մեկը ասաց, ուրեմն ցանկացած փողոցային պայքարի ժամանակ դրա անարյուն անցնելը շատ ավելի շատ իշխանությունների շնորհքն է, քան թե փողոցային պայքար իրականացնողների։ Այնպես որ այդ ժողովրդավարություն չկարի մասով հիշեք 18 թիվը։ Մարտի 1-ին դեռ կհասնեմ, տիկին Ղազարյան։ Ով էր ասում, փաստեր են, այս թվերը փաստեր են, չեմ կարողանում հիշել ճիշտն ասած, Տիկին Ջուլհակյանը։ Գնանք մի հատ Ղարաբաղ, Տիկին Ջուլհակյան։ Կամ Ջերմուկից մի կիլոմետր այն կողմ։ Փաստեր են։ Երբ որ խոսում են մարտի 1-ի մասին, ես եւս մեկ անգամ ներողություն եմ խնդրում Տիկին Քլյան։ Նախ այդ օրվա սպանությունների մեղավորների քննություն մինչև հիմա տեղի չի ունեցել եւ չի ընթանում այս իշխանությունների օրոք։ Այն իբր բացահայտումները, որոնք արվում են, շատ ուրիշ նպատակներ ունեն, մեկ։ Երկրորդ, իսկ գուցե այդ օրվա տեղի ունեցածների մեջ նաև շատ ծանր մեղավորություն ունի այն մարդը, որ գոռացել է՝ ինչ եք նայում, ինչ եք ծափ տալիս, քարեր եւ փայտեր վերցրեք նախադասությունը, հեղինակ Նիկոլ Վովայի Փաշինյան։ Ինչ վերաբերվում է մարտի 1-ի ՄԻԵԴ-ի, եւս մեկ անգամ ներողություն եմ խնդրում այս թեմայով խոսելու համար, ձեզնից անձամբ։ Ինչ վերաբերվում է ՄԻԵԴ-ի որոշմանը, իսկ կարող է այդ ՄԻԵԴ-ի որոշումը այդպես տեղի ունեցավ, որտեվ Հայաստանի Հանրապետության իրավական հարցերով ներկայացուցիչը այդքան էլ ակտիվ չաշխատեց այս տարիների ընթացքում այդ թեմայով։ Այդ թեմայով։ Մնացած հարցերին չեմ անդրադառնում։ Դժվար չէ, պատասխանում, դժվար չէ Նիկոլ Փաշինյանը հանձնարարեր այդ պահին միջազգային ատյաններում Հայաստանի հարցերով ներկայացուցչին գնա եւ պաշտպանի կառավարության, պետության դիրքորոշումը այնպես, ինչպես պիտի լիներ։ Սա էլ ձեր պատասխանը, թե ինչի, այդ թվում նաև ինչի եղավ ՄԻԵԴ-ի որոշումը։ ՄԻԵԴ-ի որոշման հետ ես կարող եմ համաձայնվել, չհամաձայնվել, ես իրավաբան չեմ։ Դրա համար ուրիշ հարթակներ կան, իմ դիրքորոշումը այդտեղ կասեմ։ Բայց ձեր հարցին, թե ինչու այդպես եղավ, պատասխանում եմ սա։ Հա, դիրքեր կահավորելու հետ կապված պարոն Աբրահամյանը երբ որ ներկա է, իհարկե ես ամենաարժանահավատ աղբյուրը չեմ խոսելու, բայց խորհուրդ կտամ բացեք մամուլի հրապարակումները, որտեղ խոսվում է, թե ադրբեջանական օկուպանտները ինչպես են կահավորում այն տեղերը, որտեղ իրանք գտնվում են։ Դիրք բառը չեմ ուզում օգտագործեմ։ Իմ հողում ադրբեջանցում դիրք բառակապակցություն չեմ կարող ես օգտագործեմ։ Ինչ որ մեկը ասում էր միստիկ ձևակերպումներ, այդ անտերը միստիկ ձևակերպում չի, սահմանադրության մեջ է գրած իմպիչմենտի մասին, հասկանում եք։ Միստիկ ձևակերպումներ։ Բանակցային գործընթացի մասին էր այստեղ ինչ որ մեկը խոսում։ Ժողովուրդ ջան, հրապարակեք այդ փաթեթները։ Հրապարակեք, դադարեցնենք այս ամեն ինչը։ Դա էլ ձեր ձեռն է, դա էլ իմ ձեռը չի։ Հրապարակեք այս անիմաստ պոլեմիկաները դադարեն, ով ինչ է արել, ով ոնց է արել, այնտեղ սևով սպիտակի վրա գրած ալնելու։ Մասնավորապես 19-ի փաթեթը։ Տիկին Դավոյանը մի շարք բաներ ասաց, որոնք իրականության հետ ուղղակի կապ չունեն։ Ես երբևէ Հայաստանի Հանրապետությանը չեմ մեղադրել որևէ բան սանձազերծելու մեջ։ Ես խոսել եմ, թե ինչ մեծ անզգուշություն էր Տավուշյան դեպքերը այդպես ներկայացնելը ու ինչպես ենք մենք նմանօրինակ դեմքում շարժվել դրան նախորդող 5 տարի առաջ։ Ուղղակի ես երբեք չեմ ասել նման բան։ Եթե ուշադիր լինեիք խոսքիս, ես հատուկ խոսքիս մեջ նշեցի, որ ցանկացած մինչ օրս տեղի ունեցած ագրեսիայի մեղավորները Ադրբեջանն է իրանց իշխանություններով։ Իսկ ինչ բանակցային փաթեթ էինք մենք թողել։ Ախր դա Փաշինյանն է այդ ձայնագրության մեջ ասել է։ Արցախի խորհրդարանի պատգամավորների հետ ձայնագրությունն է, որտեղ ասում է ինձ գժի տեղ եմ դնում, բայց դա չի էական նախադասությունը։ Ասում է, որ մենք արդեն գիտենք, որ Ալիևը համակերպվել է, որ Ադրբեջանը չի, Արցախը չի լինելու Ադրբեջանի կազմում։ Էդ էլ որ չասեք, միշտ 16 թվականի կառավարության նիստի ասածն եմ բերում։ Էս էլ հո Փաշինյանն է ասել, այմա։ Այդ էր բանակցային ժառանգությունը։ Նորից եմ ասում, հղում Նիկոլ Վովայի Փաշինյան։ Մնացած կետերին, թե նախագահ Սարգսյանն Արցախում կամ այստեղ ինչ է ասել, պարոն Աբրահամյանը արձագանքեց, ոչ մի թիզականության մեջ Սերժ Սարգսյանին մեղադրելը նույնիսկ դուք չեք կարող էլի այդպիսի մանիպուլյացիա անհնար է անել, կարծում եմ։ Տիկին Ջուլհակյանը հարցնում էր, թե ինչի մասին էր խոսում նախագահ Սարգսյանը վարչապետի ընտրության ժամանակ ազգային ժողովում, Հոբելյանական միլիոներորդ անգամ պատասխանում եմ։ Հայաստանը երբեք Ադրբեջանի հետ չի բանակցել։ Հայաստանը միշտ բանակցել է միջազգային հանրության հետ, որը պետք է գործիքներ եւ ճնշումներ գործադրեր Ադրբեջանի վրա, որ խնդիրը լուծվեր։ Աշխարհում բոլոր նման կոնֆլիկտները սենց են լուծվել, բոլոր։ Չկա ուրիշ դեպք, հասկանում եք։ Կարող է մի հատ լինի, որը կհաստատի կանոնը։ Ինչ վերաբերում է Մետրոպոլիան, նախագահ Սարգսյանը բացատրում էր ինքնորոշման իրավունքի սուբյեկտները, ովքեր են հանդիսանում։ Նորից վերընթերցեք այդ ինտերվյուն։ Հա, Տիկին Դավոյան, ինձ թվում էր տենց արդեն ոչ բոլորը իրանց արժանապատվությունից ցածր կհամարեն այդ բանաձևի վերաբերյալ ձեր այն ժամանակ իմ դեմ սանձազերծած fake արշավը, բայց փաստորեն չէ։ Այն որ տենց հպարտորեն ասացիք, որ ադրբեջանական կողմի բոլոր առաջարկները մերժվել էին, գիտեք դա ով էր արել։ Հարցրեք Ռուբինյանից կասի ովքերով ենք արել։ Ես մասնակցել եմ այդ աշխատանքներին, բայց ես ունակ չեմ քվեարկել մի փաստաթղթի, որտեղ գրած է լիքը, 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 լիքը սուտ ու մի կետով գրած է գերիների մասին։ Եթե տենց բան կա, ասեք ես հենց հիմա փոփոխություն մտցնեմ այս հայտարարության մեջ, չնայած կա գերիների մասով։ Ուրեմն դուք գերիների վերադարձին համաձայն չեք, Տիկին Դավոյան։ Խեք դեմ քվեարկում սրան։ Հələ պարոն Վարդանյանն էլ կոչ է անում։ Նույն տրամաբանությունն է։ Մի ամբողջ հայտարարություն, որտեղ գրած է լիքը սուտ բաներ, մեջը մի կետ։ Ու դուք ինձ ասում եք, դե դու չքվեարկեցիր։ Քո հետ քվեարկեցին ադրբեջանցիները, հոլանդացիները ու թուրքերը։ Մեզ էլ ռևանշիստ անվանում են թուրքերն ու Ադրբեջանը, մեկ էլ դուք, Տիկին Դավոյան։ Ժպտալ պետք չէ։ Դահլիճում ազատ տեղերի մասով Հայաստանի Հանրապետության ազգային ժողովում բոլոր լսումները, որոնք ես գիտեմ, որ տեղի են ունեցել, ունեցել են առնվազն 200 հոգանոց մուտք ունեցողների ցուցակ, որտեղ լսումները տևում են, ու կոնկրետ մերը 6 ժամ, լինում են մարդիկ, որոնք դասախոսում են այլ վայրում, աշխատում են, ընթացքում գալիս են, մտնում են եւ այլն եւ այլն։ Իսկ դահլիճը ունի 160 տեղ։ Ձեր աշխատակազմը ազգային ժողովի հաստատեց 160 հոգանոց ցուցակ, այնինչ մենք ներկայացրել ենք 300 հոգանոց ցուցակ։ Տրամաբանական է, մարդիկ, որոնք կեսից պետք է գային, իրանց տեղերը դատարկ էր, այդտեղ որևէ արտառոցման չկա։ Այո, դուք խոչընդոտել եք, որովհետև չեք հաստատել այն ցուցակը, որը մենք ներկայացրել ենք։ Ժողովուրդ, թարգեք այդ մեզ խորհուրդ տալը, թե որ գործիքով մենք իշխանափոխություն Հայաստանում իրականացնենք։ Կես տարուց ընտրությունը։ Հա, կես տարուց ընտրությունը։ Ինչ գիտես մինչև ընտրություններ մի հատ նոր Վաշինգտոնյան տրամաբանություն կկնքի, չէ, հեչ ասեք է դա խաղաղությունն է։ Փաստաթուղթ, որ ասում ես լավ, կնքել ես, հասկացանք, այսինչ կետը ոնց ալնելու, այսինչ կետը ոնց ալնելու, այսինչ կետը ոնց ալնելու, չգիտեմ, տեսնենք փոխադարձությամբ 4 կետերը պարտադիր։ Թրամփը ասել է, համարը ունեմ։ Այ մի հատ էլ այդ այնց փաստաթղթի կնքում չեմ ուզում մինչև ընտրությունները, դրա համար ուզում եմ, որ առաջ այս փոփոխությունը տեղի ունենա։ Իմպիչմենտի գործընթացը վաղուց է սկսված, եւ մենք ասել ենք, որ մինչև 54 ստորագրություն չլինի, մենք այն չենք ներկայացնելու։ Հա, Հայաստանում ընդդիմադիր թիմ ղեկավարների վերաբերյալ գնաք կպատմեք Մամիկոն Ասլանյանին, որը ձեզ հաղթեց ու հետո բանտարկվեց։ Ու նաև էլի տենց դեպքեր կան։ Երևանի քաղաքապետարան, Երևանի ավագանու ընտրությունն էլ տենց ոնց որ այդքան էլ հարթ չէր։ Մինչև այս ընտրությունը Գյումրիում էլ նման օրինակ պատմություն կար, այն որ տենց պետք չի էլի։ Մեկ էլ ժողովրդավարության եւ տենց ծիածանների մասին կպատմեք Արմեն Գրիգորյանի հարազատներին։ Լուսահոգի։ Կամ կպատմեք Սամվել Վարդանյանին, ում խոշտանգել են ոստիկանական մեքենայի մեջ։ Կամ կպատմեք լրագրողներին, որոնց Անդրանիկ Քոչարյանը եւ այլ ձեր գործընկերներ թիրախավորում են։ Բռնության կոչերից են խոսում։ Այդ ոնց է ստացվում նույն բանը ԿՊ-ական պատգամավորը ասում է բռնության կոչ չի, ուրիշ մարդ ասում է բռնության կոչ է։ Մի խոսացրեք էլի։ Հա, բանը, ծաղկող կոռուպցիա։ Անիֆը հիշացնեմ, թե լավ է։ Թե հիշացնեմ, որ հանկարծակի բոլոր ԿՊ-ական պաշտոնյաների ծնողները կենսաթոշակային տարիքի, Աստված իրանց երկար տարիների կյանք տա։ Ոնց են հաստատվում արա այդ 30 տարվա միլիոնավոր դոլարների վարկերը։ Կարող է մենք տարբեր երկրներում ենք ապրում։ Մի հատ հարթուկի վարկ կենսաթոշակառուին դժվարությամբ են բանկերում հաստատում, ստեղ միլիոններ ա գնում։ Հաջորդը։ Ես իհարկե երկար կարող եմ պատասխանել ձեր տնտեսական ցուցանիշներին, խոսենք գնաճի մասին, արտաքին պարտքի մասին, բայց ոչ դուք եք դրա մասնագետ, ոչ ես եմ, ձեր բերած թվերը բացարձակ էական չեն իմ նշածների համատեքստում ու այսպես շարունակ։ Հասանք ամենակարևորին, ասում է, մեր կառավարության ծրագրում նշած էր, որ մենք պետք է խաղաղություն, անցումներ եւ այլն կառուցենք։ Այ դա կատարել ենք։ Տեսեք, այդ նույնն է, ոնց որ մարդը հիմա կանգնի նոր տարի է, չէ՞, մի քանի ամսից, խոստում տա, ասի ես խոստանում եմ առնեմ ամենանոր iPhone-ը, այն գազարագույն որն է հիմա ամենանոր, 17-ը։ Հետո ասի ես խոստանում եմ դա առնել արդար քրտինքով, լավ աշխատեմ, շատ աշխատեմ, այդ գումարով գնամ առնեմ։ Հետո 3 ամիս հետո գնա երիկամը ծախի ու այդ iPhone-ը առնի, ասի, դե ես հիմնական խոստումս iPhone-ը առնելն էր, չէ՞։ Չէ։ Հիմնական խոստումը դա չէր։ Հիմնական խոստումն էր Շուշի Հադրութ դեօկուպացիա, երեք հիմնարար սկզբունք, անջատում հանուն փրկության եւ այլն եւ այլն։ Այս սրանք իդենտիկ օրինակներ են, լրիվ 100%-ով։ Այ դրա համար ենք ասում, որ դուք խեղվել եք ձեր կառավարության ծրագրից։ Այդ ընտրությունների թեզը կամ հա, իմիջիայլոց տիկին Ջուլհակյան լավ օրեկաք դուք հեղափոխություն բառի քաղաքագիտական սխալ սահմանում եք բերում, դա չի քաղաքագիտական սահմանում հեղափոխություն։ Տիկին Ջուլհակյան, մենք պայմանավորվել ենք, որ ոչ ոք չի ընդհատելու պարոն Մամիջանյանին, խնդրեմ։ Դուք տենց սահմանումներ սահմանելու իրավասություն չունեք, էլի տերմինոլոգիայի տեսանկյունից։ Այնուամենայնիվ, այդ շատ կայֆ պահ է, ասում է դուռները չի գալի, փոխեք, բայց որ փոխել եք, նստացնելու ենք, վրաներդ կրակելու ենք, գործեր ենք հարուցելու, վրաներդ բաներ ենք, նռնակներ ենք նետելու եւ այլն եւ այլն։ Տղայք փոխեք։ Սրանից հետո Փաշինյանին խորհուրդ տվեք։ Ոչ թե ասի եթե դուր չի գալի փոխեք, այլ թող ասի տղայք փոխեք։ Որովհետեւ իր գործողությունները ու բովանդակությունը ավելի շատ դրան են նման։ Այո, եւս մեկ անգամ արձանագրեմ։ Ես շատ շնորհակալ եմ, որ դուք թվարկեցիք այս տարիների ընթացքում մեր բոլոր կատարած փորձերը։ Բացատրեմ ինչի։ Որովհետև դրանից հետո մեծ հաշվով ես կարող էի ելույթ էլ չունենալ։ Որովհետև, սիրելի քաղաքացիներ, մենք խոստացել ենք ձեզ անել ամեն ինչ, որպեսզի Փաշինյանը հեռացվի։ Եվ տիկին Ջուլհակյանի թվարկումը ցույց էր տալիս, որ մենք դա արել ենք, անում ենք եւ շարունակելու ենք անել։ Ինչքան ուզում ա դուք դրան փորձեք խոչընդոտել, խանգարել, անօրինական ձևերով, մենք մեր նպատակի ուղղությամբ շարժման ընթացքում որևէ խոչընդոտ չենք դիտարկելու։